Topaz? What is this? Ronzig. Շատ բաթ. Ինչ է եղել, օպացում? Չեմ կարող մանգան չեմ շարժ։ Հա? Չեմ կարող մանգան չեմ կարող շարժ։ Մենակ շամպես ավում եմ ստե։ Հարևաններն են օգնում։ Մեկ, մեկ ասենք աշխատում են։ Ինչ է եղել ոտքերը։ 4 տարեկանում նեռնից հասել ասկերն են։ Ես մահացա, մերս եմ մահացած, ախպերն են բավջե քին են որդեն։ Կա, բայց հատված չունի։ Աշկդ ինչ է եղել։ Ստեղ եք հատ սարքում, հը? Սեղան էլ չունեք։ Ստեղ եք քնում։ Եթե քեզ ավատում հարևաններն ասում եմ։ Հավատում եմ, հոպար ջան, բայց դե ո՞նց ես քնում։ Չեմ։ Շորերով պարկում քնում։ Բանի կա, ոչ զուգարան կա, զուգարանը կա քանդած բալած։ Չէ՞ եք լողացել վերջինք։ Մի տարիա չեմ լողացել երևի, երկու տարի չեք լողացել։ Ու ում եմ ամկատրել մեզ ոգ տողի, որ ես էտ ամը էտ մար լողանավոր։ Ինչով ոգտեմ ես ձեզ, հոպարջան։ Ավեր, ինչով կարող ես սավտանը, ես չեմ ասում ես իմ ինչ ես իմ ինչ ես իմ ինչ, բայց տտեն մեզ տե ինչա կատարում։ Որոշ դու որոշ, ես ես ճաս եմ ցավոտանում, ապել զանչում եմ։ Սեղանը աղթորը ասենք ինչ-որ մի կամ գին եմ ուտելի կա ինչ աչ, գին եմ ցավոտանում։ Բարև ձեզ, ինչ արժե ես ինք։ 22 տարի։ Տակ։ Հոպար ջան, ես սնունդա աման բանա, մեկ էլ ինձ ես քնելու տեղ։ Ես գումարն էլ քեզ։ Ես ամեն ինչ իմ հետևորդների կողմից քեզ, քեզ առողջություն։ Քեզ էլ հաջողություն ունի, լավ մարդ ես, ախպետ։ Մերսի, լավ եղի, գնացինք դեռ։ Հա, դասնել ես բանտանեմ գնացել կտամ։ Հեռա, հաջողություն։ Լավ, ուրախալություն եմ այդում։ Ես էլ եմ շնորհակալ։